Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներս։ Այսօր օրը կիրակի, ամսի 29, բարի օրհնյալ կիրակի մեզ բոլորիս, ամենա Աստծու օրհնանքը մեզ բոլորիս։ Այսօր ամսի 29, ուղիղ մեկ շաբաթ մնաց, որ մեր հայ ազգը, աշխարհով մեկ սփռված իմ հայ ազգը, տոնենք Սուրբ Հարության տոնը, Սուրբ Հայտնության տոնը ու տոնենք հավատքով, սրտով ու ամենայն ջերմությամբ ու ջերմեռանդ հավատքով։ Բոլորս էլ գիտենք, չէ, որ Զատկին նախորդող կիրակին համարվում է Ծաղկազարդի տոն։ Այսօր եկեղեցիներում մեծ արարողություն է, պատարագ է, Ծաղկազարդի տոնն են նշում, կապ չունի դու եկեղեցում կլինես, թե քո տան մի անկյունում, կարևորը որ հավատք ունենաս, հավատքով աղոթես առ Աստված և քո սրտով ու շուրթերով Աստծուց խնդրես քո փափագած երազանքը։ Իսկ իմ փափագած ու ամենամեծ նվիրական երազանքն է, սիրելի հետևորդներս, առողջություն իմ Ալեքսին, մեզ բոլորիս, աշխարհով մեկ սփռված իմ հայ ժողովրդին, աշխարհին խաղաղություն, հանձինս Հայաստանի և մեր սրտերին էլ բարիություն, քանզի բարությունն ա, որ թողելու ա մենք հանգիստ խղճով ապրենք, հանգիստ խղճով արարենք, վարենք մեր ընտանեկան գործերը տանտիրուհու կարգավիճակով, դաստիարակենք ապագա մեր սերունդներին և երբ որ ժամանակին համբարձվենք երկինք, խղճներիս առաջ մաքուր լինենք։ Հիշենք, որ կատարել ենք, եթե բարի գործը չենք արել, գոնե բարի խոսք ասել ենք, մտածել ենք, արարել ենք, տվել ենք մեկս մյուսին։ Այս պահին մեր տանը Հայաստանում 9:38 րոպե ա, չգիտեմ երբ կդնեմ իմ էջում։ Աստծո օրհնանքը աշխարհով մեկ սփռված իմ հայ ժողովրդին, իմ լավ ժողովրդին։ Սիրում եմ ձեզ, աղոթում ձեր համար։